Ողջույն սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Մեծ սիրով միասին շարունակում ենք ընթերցել 20-րդ Սաղմոսը։ Անպայման գալու է մի օր, որ ես եւ դու կրկնելու ենք Դավթի այս երգի խոսքերը, նամանավանդ գրված 6-րդ համարի մեջ։ Հիմա իմացա, որ Տերը փրկում է իր օծյալին եւ լսում է նրան իր սուրբ երկնքից, իր աչի փրկության զորությամբ։ Այո, մենք արդեն տեսնում ենք, մենք արդեն լուրեր ունենք պատերազմական դաշտերից և տեսնում ենք Աստծո հրաշքները, որ նա կատարում է մեր ազգի համար։ Մենք տեսնում ենք, որ նրա աչը մեր վրա է։ Մենք տեսնում ենք, որ նրա սուրբ հրեշտակները պահպանում են, պաշտպանում են մեզ։ Եվ ահա, գալու է մի օր, որ վերջանալու է այդ պատերազմական բոլոր հարցերը, վերջանալու են, Եվ մենք ասելու ենք հիմա իմացա, որ Տերը փրկում է իր օծյալին եւ լսում է նրան իր սուրբ երկնքից, իր աչի փրկության զորությամբ։ Փառք Աստծո դրա համար։ Ուստի, ամուր ոտքերի վրա կանգնած, շարունակենք աղոթել, շարունակենք կանչել Աստծո անունը, որի մեջ փրկություն կա, որի մեջ օգնություն կա, որի մեջ օրհնություն կա։ Ամեն։